Երրակողմ փաթեթի եւ պարտադրվող պայմանագրերի մերժում, Արցախի վերամիավորում։ Շատերն են նկատել, որ ընտրություններում սահմանադրական մեծամասնություն ապահոված ուժի եւ նրա ղեկավարի մոտ հաղթանակից էйֆորիա չկա, ինչպես նաեւ ապաթիա է խորհրդարան անցած մյուս ուժերի մոտ։ Եթե այս վերջինները չէին սպասում նման արդյունք, ինչը վկայում է քաղաքական գործընթացների նրանց անհամարժեքությունը, իշխող ուժի պարագան այլ է։ Խորհրդարանը կազմավորել է մոսկովյան սցենարով եւ քվոտաներով, ինչին լրագիրը բազմիցս անդրադարձավ դեռ նախ ընտրական շրջանից եւ ժողովրդի իրական վստահության մասին խոսք չի կարող լինել։ Ընդ որում, իշխող ուժի սահմանադրական մեծամասնությունը կախված է մեկ մանդատից, ինչն էական հանգամանքի այդ խորհրդարանի կառավարելիության առումով։ Թե ինչպես է ապահովել այդ դասավորությունը, հայտնի է խորհրդարան անցած ուժերին, բայց դրա մասին բոլորը գերադասում են լռել։ Շապից ավելի ամոթալի եւ տեղ-տեղ զավեշտալի պատմություն է, որը ձեռնտու չէ ոչ մեկին։ Խորհրդարան անցած դաշինքների մոտ ապաթիան մեկ այլ պատճառել ունի։ Հնարավոր է այստեղ հասկացել են, որ նոյեմբերի 9-ից ի վեր իրենք երկու գործառույթ են ունեցել՝ Հայաստանում ապակայ ունացման եւ հանրային հուսալքության բարձր դոզայի պահպանումը, ռուս-թուրքական ծրագրերի իրականացման համար անհրաժեշտ օպերատիվ ժամանակ ապահովելով, եւ երկրորդ՝ Նիկոլ Փաշինյանի իշխանության անսասանության եւ ընտրություններում սահմանադրական մեծամասնությամբ վերարտադրության ապահովումը։ Մոսկվայում Փաշինյանի հետ հանդիպմանը Պուտինը հենց դա նկատի ուներ, խոսելով Փաշինյանի ղեկավարած ուժի մոսկովյան սցենարով ստացած ժողովրդի վստահության մասին, որն էլ պետք է լինի սուր եւ ցավոտ որոշում ներկայացնելու գինը։ Փաշինյանն ինքն էլ իր ելույթներում պարբերաբար հղում է անում ժողովրդի վստահությանը, որն իրականում չկա։ Ընտրությունների քվեարկության պարզ թվաբանությունը ցույց է տալիս, որ հանրությունը իր մեծամասնությամբ մերժել է մուրջ մանգախ աստղ մոսկովյան սցենարը։ Կասկածելի լեգիտիմությամբ խորհրդարանը եւ առավել եւս դրա մեծամասնությունն այսպիսով չունի դեմարկացիոն եւ խաղաղության պայմանագրերը ստորագրելու եւ վավերացնելու մանդատ։ Փոխարենը խաղաղությունից, կայունից և ճանապարհների բացումից ճամարտակող իշխող ուժը և ռուսական ուղղությամբ դեռ նվնվացող ընդդիմադիր դաշինքները շանս ունեն ձևավորել իսկապես պողպատե մանդատ, մերժելով երրակողմ փաթեթը և պարտադրվող պայմանագրերը և իրագործելով Արցախի վերամիավորման ծրագիրը։ Դրանից բացի այլ գործունեություն պարզ դավաճանություն է, այս ամիսների քարոզչական աղբյուր արդարացումները ավարտված են։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Հնարավոր է ողջ սահմանին խաղաղապահ առաքելություն իրականացնել, ժողովուրդ օրաթերթը գրում է։ Հնարավոր չէ ողջ սահմանին խաղաղապահ առաքելություն իրականացնել, ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում նշեց ռուս ռազմագետ Ալեքսանդր Խրամչիխինը։ Իհարկե, նա տեսականորեն դա հնարավոր համարեց, խոսելով վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի առաջարկի մասին։ Հնարավոր է ողջ սահմանին նման առաքելություն իրականացնել, տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, բայց հապկի համար բարդ ժամանակներ են։ Եթե ՌԴ-ն համաձայնի նման ծավալուն առաքելություն իրականացնել Հայաստանի Հանրապետության սահմաններին, ապա հապկի մոնիտորինգային առաքելությունը կարծես ավելորդ է դառնում։ Հիշեցնենք, որ մայիսի 12-ից ադրբեջանական զորքերը Հայաստանի սուվերեն տարածքում են և չեն հեռանում, իսկ Փաշինյանի կողմից ռուս խաղաղապահների առաքելություն իրականացնելու առաջարկը այդպես էլ չի ընդունվել։ Նյութի աղբյուրը լրագիր է։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա հարձակումը ապտակ է նախ հապկի անվտանգության կազմակերպության հեղինակությանը։ Ընդհանրապես սա մարտահրավեր է ոչ միայն Հայաստանին, ոչ միայն հապկի անդամ պետություններին, այլ նաև ողջ քաղաքակիրթ աշխարհին։ Միջազգային հանրությունը, հանդուրժելով նման բարբարոսական գործողությունները, վատ օրինակ է ցույց տալիս բազմաթիվ բռնապետություններին, որոնց զավթողական ախորժակները մինչ այս զսպվում էին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված մեխանիզմներով։ Վերջին շրջանում Հայաստանի դեմ իրականացվող զավթողական քաղաքականությունը թուրքական մարտահրավերն է ողջ աշխարհին, որի դեմ պայքարում է փոքր, բայց խիզախ Հայաստանը։ Ահա բեկիչ այս երկու թուրք բարբարոսները իրենց սանձարձագործողություններով հարվածում են ՄԱԿ-ի հեղինակությանը, որոնց որոշ անդամ պետություններին կուրացրել են նյութական շահով։ Խնդիրը համաշխարհային է, իսկ լուծման ծանր բեռը թողնված է Հայաստանի ուսերին։ Վերլուծելով և համադրելով աշխարհ քաղաքական իրադարձությունները, կարելի է եզրահանգել այն մտքին, որ Հայաստանը դառնում է գերտերությունների շահերի բախման կամ հակառակը, համընկման կետը։ Իսկ նման իրավիճակից դուրս գալու համար անհրաժեշտ է ճիշտ և ճկուն արտաքին քաղաքականությունը, որը ցավոք ես չեմ տեսնում։ Մենք պետք է մանևրենք և միևնույն ժամանակ շատ կոշտ դիմակայենք, այլապես կարող ենք ստանձնել Սարայևոյում սպանված տխրահարճակ Ֆրանց Ֆերդինանդի դերը։ Ադրբեջանը, որ աշխարհի քարտեզին է հայտնվել նախորդ դարասկզբին, չունենալով պատմություն, խոսում է պատմական հողերից, որոնք իբրև ներկայիս Հայաստանի տարածքներն են։ Բարբարոսները նախնադարյան ցեղերի պահվածքով քաղաքակիրթ աշխարհին փորձում են
հետ տանել միջնադար։ Իսկ դրա գլխավոր հովանավորը ձգտում է դառնալ նոր ֆյուրերը։ Դա հաջողելու դեպքում հետևանքները աղ է տալի են լինելու բոլորի համար։ Պայքարի Հայաստան, կռվի ու պաշտպանի քո լինելու իրավունքը։ Գրառումը կատարել էր Հայկ Ստեփանյանը իր Facebook-յան էջում։ Նիկոլ Փաշինյանը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ղեկավարին ազատել է պաշտոնից։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Սարա Անջարգոլյանին ազատել է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ղեկավարի պաշտոնից։ Որոշման մեջ ասված է. ղեկավարվելով հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 9-րդ հոդվածի 13-րդ մասով Սարա Անջարգոլյանին ազատել Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ղեկավարի պաշտոնից։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Եվրոպական խորհրդարանի զեկուցողները դատապարտել են Ադրբեջանի սադրիչ գործողությունները։ Եվրոպական խորհրդարանի Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության ղեկավար Մարինա Կալյուրանդը, ԵԽ Հայաստանի հարցով հիմնական զեկուցող Անդրեյ Կովաչևը և ԵԽ Ադրբեջանի հարցով հիմնական զեկուցող Զելյանա Զովկոն համատեղ հայտարարություն են տարածել Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղի ունեցած մահացու բախումների վերաբերյալ, ցավ հայտնելով ադրբեջանական զինուժի սադրանքների հետևանքով զոհված հայ զինծառայողների մահվան կապակցությամբ և դատապարտելով ադրբեջանական կողմի բորբոքիչ և անպատասխանատու հայտարարությունները Հայաստանի Հանրապետության տարածքների վերաբերյալ։ Արմեն Պրեսի հաղորդման այս մասին հայտնում է Եվրախորհրդարանի պաշտոնական կայքը։ Մենք սկսում ենք հուլիսի 28-ին Գեղարքունիքի մարզի սահմանին ադրբեջանական զինուժի հետ բախումների հետևանքով զոհված 3 հայ զինծառայողի մահը, որն ըստ հաղորդագրությունների տեղի է ունեցել վաղ առավոտից սկսած հայկական դիրքերի և որոշ հայկական գյուղերի վրա կրակ բացելուց հետո, և մեր խորին ցավակցությունն ենք հայտնում նրանց ընտանիքներին։ Դժբախտաբար սա ընդամենը մեկն է վերջին ամիսներին միջադեպերի կամ սադրանքների այն շարքից, ներառյալ միջպետական սահմանին տեղի ունեցած բռնությունները, որոնք սկսվեցին ադրբեջանական զորքերի մայիսի 12-ին Հայաստանի տարածքներ խուժելուց հետո։ Չին փոխհրաձգությունը, որ տեղի ունեցավ Նախիջևանի սահմանին, որտեղ մեկ այլ հայ զինվոր սպանվեց, ոչ պակաս անհանգստացնող է։ Մենք կոչ ենք անում երկու կողմերին խստորեն հետևել հրադադարին և խուսափել ցանկացած սադրանքից։ Սահմանի վերաբերյալ ցանկացած հնարավոր տարաձայնություն պետք է լուծվի սահմանագծման և սահմանազատման շուրջ բանակցությունների և ոչ թե ուժի կիրառման և միակողմանի գործողությունների միջոցով։ Բոլոր զորքերը պետք է հետ քաշվեն մինչև մայիսի 12-ը զբաղեցրած դիրքերը։ Հրադադարի մասին Եռակողմ հայտարարության դրույթներին համապատասխան նշել են ԵԽ պատգամավորները։ Եվրախորհրդարանի պատվիրակությունը շեշտել է, որ իրադրության կայունացման և լարվածության թուլացման համար ծայրաստիճան կարևոր է, որ անմիջապես դադարեցվի բորբոքիչ ռետորաբանությունը։ Այս համատեքստում Կալյուրանդը, Կովաչևը և Զովկոն դատապարտում են ադրբեջանի ներկայացուցիչների վերջին հայտարարություններն այսպես կոչված արևմտյան Զանգեզուրի վերաբերյալ և Հայաստանի Հանրապետության տարածքների իբրև ադրբեջանցիների նախնիների հողեր ներկայացնելը։ Նման հայտարարությունները խիստ անպատասխանատու են և կարող են էլ ավելի խարխելել տարածաշրջանային անվտանգությունը։ Մենք հիշեցնում ենք Եվրոպական միության հանձնառությունը աջակցելու վստահություն կառուցող միջոցառումներին և բոլոր խնդիրները բանակցությունների սեղանի շուրջ լուծելուն։ Ներառյալ տևական հակամարտության կարգավորման և Լեռնային Ղարաբաղի ապագա կարգավիճակի շուրջ բանակցությունների վերսկսումը, ասված է ԵԽ Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության հայտարարության մեջ։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ադրբեջանը կրկին սադրանքի է դիմել Երասխի հատվածում։ Հուլիսի 39-ին ադրբեջանական զինված ուժերը հերթական անգամ սադրանքի են դիմել հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանյան ուղությամբ, մասնավորապես ժամը 11:20-ից մինչև 11:30։ Ադրբեջանական ստորաբաժանումները դիպուկահար զենքերից և տարբեր տրամաչափի հրաձակային զինատեսակներից կրակ են բացել Երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Պատասխանատվորություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմից տուժածներ չկան, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ընդդիմությունը երկուշաբթի կհրապարակի ազգային ժողովի փոխնախագահի Թեկնածուի անունը։ Հայաստան և պատիվ ունեմ դաշինքները արդեն վերջնական պայմանավորվածության են եկել ԱԺ ընդդիմադիր փոխնախագահի վերաբերյալ։ Այս մասին 5-րդ ալիքին տված հարցազրույցում ասաց ՀԵԴ ԳՄ ներկայացուցիչ Հայաստան դաշինքի անդամ Իշխան Սաղաթելյանը, գրում է Փաստինֆոն։ Պատիվ ունեմ դաշինքի հետ արդեն ունենք վերջնական պայմանավորվածություն ԱԺ ընդդիմադիր փոխնախագահի վերաբերյալ։
հիմնադիր խմբակցությունները հանդես կգան մեկ միասնական թեկնածուով, երկու շաբթի կհրապարակեն կանոնը, ասաց Իշխան Սաղաթելյանը, նյութի աղբյուրը լրագիր է։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի դիմաց քաղաքացին ինքնահրկիզվել է։ Շամշյանի տեղեկություններով այսօր հուլիսի 39 արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 12:30-ի սահմաններում Երևանի 103 շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի դիմացից տարբեր աստիճանի այրվածքներով այրվածքաբանության կենտրոն է տեղափոխել մի քաղաքացու։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, այդ քաղաքացին տղամարդ է։ Թե ինչն է եղել պատճառը, որ նա մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի առջև ինքնահրկիզվել է, պարզում է։ Փաստի արդի ոստիկանության կենտրոնական բաժնի հետաքննական բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Ոստիկանությունը պարզում է այդ քաղաքացու ինքնությունը։ Նյութի աղբյուրը լրագիր է։